Յա։ Սիմֆոնիա։ Էս ինչի ուշացար։ Մագա, ես շատ հոգնած եմ, տանջված եմ, եմ քնեմ, բարի գիշեր։ Սպասիլը։ Էդ դու մոտից ես գալիս, որ տենց հոգնած ես, հը? Դե մի բան են չի։ Դու հաստատ սիրած ունես, որովհետև մի տարի ա ինձ մատով էլ չես կպել։ Է։ Ատե չէ։ Լավ։ Է, գնաց։ Լավ էլի։ Այնքան չես կպել, որ դաժե չես հիշում կպնելու տեղը որտեղ ա։ Մագա, բարի գիշեր, ես գնում եմ քնեմ։ Դու դավաճանում ես ինձ։ Արա, լսի, ես դրա ոչ ժամանակ ունեմ, ոչ հավեսը, ոչ էլ մեջքը։ Հա? Հա։ Դե որ չես դավաճանում, հեռախոսը տուր ստեղ։ Տուր ստեղ։ Հա տեսնենք դավաճանում ես, թե չես դավաճանում։ Էս ո՞վ ա։ Ո՞րը։ Աննա չի տալիսը ո՞վ ա։ Ետ։ Ես ինչ իմանամ ետ։ Ինչ Աննա չի տալիս է, մեր հաշվապահն ա, 2 ամիս աշխատավարձս չի տալի։ Բա որ, գիտեին, ես ինձ պիտի կեղծ գտնես, հա։ Սպասի, էս ո՞վ ա։ Ո՞րը։ Վազգեն Պուտանկան ո՞վ ա։ Մեր Վզգոյին հիշում ես։ Չէ։ Մեր փողը եկալ 2 ամիս ա չի տալի, այդ խաբելու պատճառով գրել եմ Վազգեն Պուտանկա, որ իմանա։ Այդ Վզգոն ա, Պուտանկա, Վզգոն, Վզգոն։ Էս ի՞նչ ա։ Ո՞րը։ Լիլիթ Թաթարախին ո՞վ ա։ Չէ, մտա։ Լիլիթ Թաթարախին վրացի ա։ Վրա, մագա տուր։ Սպասի։ Քեզ որ հարցնես, սաղ աշխարհը քեզ պարտք ա։ Ինչ Բայց դու գիտես, որ ամենամեծ պարտքը դու ունես։ Ինչ պարտք։ Ամուսնական պարտքդ։ Ինչ, մորդ քրֆե՞լ։ Ու մրդո։ Սպասի, ես դեռ չեմ վերջացրել։ Էս ո՞վ ա քեզ գրել էս ժամին։ Ինչ ա գրել։ Գրածը տեղում եմ, էս ո՞վ ա։ Աղջի, անակնկալս փչացրիր, քո դունդուկ խասյաթի պատճառով։ Էս մեր համար ա։ Բա ում համար ա։ Վայ, կյանքս։ Բա ուտեմ քեզ։ Ես օր ու գիշեր աշխատում եմ, որ այսպես բաներ մեր համար առնեմ, այսպես լավ բաներ ըլնի։ Կյանք, տապուչկեքս էտի բռնում ա, հələ։ Հա, իմն էլ մեջքս կապտացի։ Էս ինչ լավ Լավ ա, չէ՞։ Կյանքս, ուտեմ քեզ։ Հələ մի րոպե հելի, հələ մի վայրկյան, հեսա ես մի հատ տեղավորվեմ, ասեմ։ Է, բարի գիշեր, Մագա ջան։ Վեր կաց հələ, մրդո։ Վեր կաց, ասում։